Եթե իրանք բան են ասում, Լաչինի միջանցք էին ասում, իբր իրանք օրակարգ են բերել տենց մեծ հարց։ Լաչինի միջանցքի թեման բերվել է Մեղրին Հայաստանից օտարելու համար, եւ ես եմ կանգնեցրել այդ թեման։ Մեղրին Հայաստանի անբաժանելի մաս է։ Իրանք Մեղրին տալու համար հոկտեմբերի 27 են արել, իշխանափոխություն են արել, հեղաշրջում են արել, եւ ահա, այդ սրանք, այս պատերազմի եռագլուխ կուսակցությունը, դրանք Մեղրին տվողների խումբն է, եւ իրանք պետք է Հայաստանի պետության համար դատվեն եւ տասնամյակով բանտ նստեն։ Տվեք ինձ մանդատը, տվեք ինձ այդ մանդատը։ Ես ասում եմ, բոլոր գծերը անցել են։ Կալուգացի օլիգարխը, Ռոբերտ Քոչարյանը, այն բելառուսացի են մեկը, այն մեկը պետք է նստեն բանտ, ինձ տվեք այդ մանդատը, նրանք պետք է տասնամյակ անցկացնեն բանտում, եւ ես ձեզնից մանդատ եմ ուզում այդ պլանը իրագործելու համար, եւ ես ձեզ ասում եմ, նրանք Մեղրին տվողներն են, ես ձեզ համար ապահովել եմ Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ Մեղրին, Սյունիքը հարատև Հայաստանի Հանրապետության անբաժանելի մաս է, սրա մասին այս ընտրությունները։ Եվ ես ուրախ եմ, եւ ես ուրախ եմ, որ նրանք այս ամեն ինչը ասելու առիթ են տալիս, հակառակ դեպքում ես չէի ասելու։ Ես չէի ասելու։ Ես երեկ գնացել եմ տուն, հեռուստացույց եմ միացրել, YouTube-ում բան եմ նայում, մեկ է գովազդ ա բերում։ Ասենք ոչ քաղաքական բաներ եմ նայում, որ մի քիչ ամբողջ օրը հիմի մանավանդ կա ինչ որ մի բան եմ նայում։ Ֆիլմ եմ նայում, մեկը գովազդ ա։ Մի հատ կին երեխու հետ մտնում ա մանկապարտեզ, հայերեն։ Գովազդ, ասում ա, դե երեխուս բերել եմ մանկապարտեզ, ընդունեք, բան։ Տնօրենն էլ, մանկապարտեզի տնօրենը, տենց կիսաժպիտով, ասում ա, դե գիտեք ինչ, Սաֆարովի երեխեքին ընդունել ենք, ձեր երեխեքին չենք կարող։ Ես ասում եմ, այդ հոլովակը նկարողը հոգեկան հիվանդ ա։ Իսկ այդ հոլովակի պատվեր տվողը լրտես ա։ Կալուգացի, դու նստելու ես բանտում տասնամյակներով, դու նստելու ես բանտում տասնամյակներով, որպես Հայաստանի պետության դեմ գործող լրտես։ Եվ նաև երեխեքի մանկապարտեզից հոսանք գողանալու, դպրոցից հոսանք գողանալու, զորամասից հոսանք ու քո հանցավոր խումբը, խմբակը, դուք հայտնվելու եք բանտում, եւ ես ժողովրդից առաջին հերթին սրա համար եմ մանդատ ուզում, առաջին հերթին սրա համար եմ մարտի 1-ի ոճրագործ Քոչարյանը, Մեղրին տվող Քոչարյանը պիտի նստի բանտում, որովհետեւ մինչեւ հիմա, ժողովուրդ, 2018 թվից շատ զգուշ եմ ես գործել։ Ես գիտեմ, ես գիտեմ, որ դուք մարդիկ ասում են, միխի միջև մի նստած չի, որովհետև ես շատ զգուշ եմ գործել։ Որովհետև իմացել եմ, որ դրանք 15 երկրի շպիոն են։ Որովհետև մեկ ես կռվել եմ հանուն Հայաստանի անկախության մի քանի ճակատով։ Եվ ես ամեն եմ, որ գոնե ճակատները չավելացնեմ, բայց հիմա ամեն ինչ հասել է լրումին, լրտեսները պետք է նստեն բանտում, լրտեսները պետք է նստեն բանտում։ Հաջորդը թակարդի մասին։ Ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, նրանք ամեն ինչ արել են, որ դուք եւ Հայաստանի Հանրապետությունը չունենա ընտրություն։ Այսինքն ձև չունենա, տարբերակ չունենա։ Եվ այդ ասածը նրանք իրականում Բելառուսի Լուկաշենկոյի պատգամով են առաջնորդվել։ Եվ այսօր էլ են դրանով առաջնորդվում։ Դե լսել եք, որ ասում են, դե Հայաստանն ու հայերը ում են պետք։ Ում են պետք Հայաստանն ու հայերը։ Հիմա նույն Լուկաշենկոն ձեռուոտ ա ընկել։ Ասում է, ոնց, էս Հայաստանը բան ունի, այլընտրանք ունի, ուրիշ տարբեր։ Այո, Հայաստանը այլընտրանք ունի։ Եվ մեկ իմ նպատակն ա եղել, ինչ ով ասել, որ հայ ժողովուրդը պիտի չունենա տարբերակներ։ Այո, հայ ժողովուրդը պիտի ունենա տարբերակներ։ Հայ ժողովուրդը պիտի ունենա տարբերակ, շարունակելու է ԵԱՏՄ-ն, հայ ժողովուրդը պիտի ունենա տարբերակ, չշարունակելու ԵԱՏՄ-ն, հայ ժողովուրդը պետք է ունենա տարբերակ Եվրամիության անդամ լինելու, հայ ժողովուրդը պիտի ունենա տարբերակ Եվրամիության անդամ չլինելու, եւ ես Հայաստանի Հանրապետության համար ստեղծել եմ այդ այլընտրանքները, որովհետեւ մեր ժողովուրդը չպետք է գերի լինի, բայց ես չեմ ասում կամ էլի ասում եմ նույնը, ես այլընտրանքը ստեղծում եմ, ժողովուրդը որոշելու է, դուք եք որոշելու, ժողովուրդ ջան, բայց նախկինում դուք չունեիք որոշելու հնարավորություն, որովհետև չունեիք տարբերակներ։ Այսօր դուք ունենալու եք որոշելու հնարավորություն, որովհետև ունենալու եք տարբերակներ։ Եվ եթե Լուկաշենկոն սրան ռեակցիան տալիս է բանով, սպառնալիքներով, իրանք սպառնում են, որ մեզ համար ճամփա կփակեն, դե մենք ճամփա ենք բացում։ Ընդամենը 2 օր առաջ Ախալքալակ Կարս երկաթուղին Հայաստանի համար բացվել է։